Զենքերի մասին շատ է խոսվում, շատ է խոսվում զենքերի հետ կապված։ Մենք էլ ենք ասում, որ այդ պետական պարտքը ինչ է ավելացել, է սա արել է, նա արել է, նա երեկ գնացինք տեսանք հյուսիս հարավ է կառուցվում, որը մեր երկրում այդ մասշտաբի շինարարություն չի եղել։ Բայց զենքերի հետ կապված ես ժամանակին 2-3 ամիս առաջ հայտարարություն արեցի, ասացի, ովքեր ուզում են քաղաքացիները տեսնեն, թե ինչ է տեղի ունեցել, ինչ ենք ձեռք բերել, կտանեմ, ցույց կտամ, արդեն քանի խումբ հրավիրել եմ, գնացել ենք, բայց այնքան թիվը մեծ է մարդկանց։ Վերջ եկանք այն եզրակացության, որ պետքա բոլորին ցույց տանք, հրապարակային ցույց տանք, եւ մենք մտածում ենք հիմա, որ առաջիկայում հրապարակային ցույց տանք, որպես մեր քաղաքացիները տեսնեն, թե ինչի մասին է խոսքը։ Բայց մենք դա անում ենք նաեւ խաղաղությունը ընդգծելով եւ խաղաղության համատեքստում, քանի որ խաղաղություն է, մեր հարևանների հետ լարվածություն չկա, մեր հարևանները հույս ունենք դա չեն ընկալի որպես ագրեսիվության կամ բանի ցուցադրություն, մենք մեր ժողովրդի առաջ հաշվետվություն ենք ներկայացնելու, դա երևի մայիսին տեղի կունենա, որ ցույց տանք, թե ինչ ենք արել, ինչ ենք ձեռք բերել, որովհետև էլի եմ ասում, մենք դրանով ոչ թե պատերազմի ենք պատրաստվել կամ այսինքն եղել է ժամանակ, որ այո, մտածել ենք, որ պատերազմը առնելու պետքա պատրաստվենք, էս էլ է կարևոր։ Ընդ որում մենք ցուցադրելու ենք միայն մեր իշխանության օրոք եւ հիմնականում 22 թվից հետո ձեռք բերված սպառազինությունը։ Բայց հիմա խաղաղություն է, բայց դա չի նշանակում, որ մենք պետքա չունենանք պաշտպանունակ բանակ, որովհետեւ առանց բանակի երկիրը ինքը գայթակղություն է, կարա գայթակղությունը լինի ագրեսիայի համար եւ այլն եւ այլն։ Եւ առաջիկայում համոզված եմ ձեր այդ հարցի պատասխանը նույնպես կստանաք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեզ։